Bir Galatasaray'ın el zaman bir oyuncu. Dizinx bastım şu süperlik. Çin kasımı alabilirim. Kalbimden kırır. Kurtun birbirini hiç bastım. Bunu benim için ne yapayım? Bari beyim zaten. Baş, o yüzden hiç bari veriyorum. Şey kasım. Biraz konuşalım mı? Geçik ay kerimim hedef bu. Yeteri İran kerimim. Zan gibi yerlerden. İran ofisine geçelim. Başkaldım. Sesini yeterim. Yeteri ben başkaldım. Oradan yatıralım. Ne? Sonra zangit alabiliyor. Ha zangit alsaydı. Mutlu kette yani biraz. Çeçeçe değil. İnternet aynı. Allah'ım. İskerto. Ve dur dur. Ayrı dur sen alabilirsin. Bizim aldıklarımızın. Yere gönder. Canım. Bir tane Մենք գիտենք, որ Հայաստանի ու շուի երիտասարդական հավաքականը վերադարձել է Թուրքիայում կայացած ու շուի երիտասարդների աշխարհի 5-րդ առաջնությունից Փալյուն Հաղթանակով։ Սարգիս Սարգսյանը, որը աչիցին կողմից նստած է, նա ներկայացնում է Արարատի մարզի գյուղ Արմաշը 48 կիլոգրամ քաշային կարգով, սանդա ու շու մարզաձևից նվաճել է ոսկե մեդալ և արժանացել աշխարհի չեմպիոնի կոչմանը։ Այդ արդյունքով մենք այսօր Մամուլի Աբսուլիս ենք հրավիրել և մեր հյուրերն են Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիայի նախագահ Տիգրան Չոբանյանը, որ այսօր հանդես է գալու հայտարարությամբ, հյուրերի թվում է նաև Ռուստամ Ալավերդյանը, ֆեդերացիայի փոխնախագահ և Սարգիս Սարգսյանի անձնական մարզիչ Սիրանուշ Նիկողոսյանը։ Համեցեք պարոն Չոբանյան։ Բարև ձեզ, շնորհակալություն գալու համար։ Ես հասկանում եմ, որ մի երևելի եմ, շատ մեծ տենց բան չի դրա համար Մամուլի Աբսուլիս անցկացնելու համար, բայց ունենք որոշակի հայտարարություններ և այդ Մամուլի Աբսուլիսը մենք հրավիրել ենք այդ պատճառով։ Ուզում եմ ավելի մանրամասն ներկայացնել այսօր իմ հետ այստեղ գտնված գործընկերներիս։ Ռուստամ Ալավերդյանը ֆեդերացիայի համանախագահն է և այս ուշույ աշխարհի առաջնության համար իրան էր վստահված նախապատրաստման կազմակերպչական խնդիրները։ Սիրանուշ Նիկողոսյանը ֆեդերացիայում մանկապատանեկան հավաքականի գլխավոր մարզիչն է, ունի վաստակավոր մարզիչի կոչում։ Այս մրցումներում ֆեդերացիայի փոխնախագահ Սանդայի գծով վաստակավոր մարզիչ Հրայր Կարապետյանի հետ միասին կազմակերպել է և անցկացել ուսումնամարզական հավաքը։ Հրայր Կարապետյանը պարզապես, քանի որ Գյումրից այդքան հեշտ չէր գալը, դրա համար չի ներկայացել, և Սարգիսը մեր այսօրվա ուրվա հերոսն է, այսպես ասած։ Եվ քանի որ իմ հայտարարությունը ավելի ամբողջական պատկերացնելու համար այս նախապատրաստական փուլում նույնպես կային որոշակի հարցեր, որոնք ուշագրավ են, դրա համար մենք որոշեցինք կազմակերպել մեր ելույթները այս կարգով։ Ես իմ խոսքը կփոխանցեմ ֆեդերացիայի համանախագահ Ռուստամ Ալավերդյանին, որը կներկայացնի այդ խնդիրը, հետո Սիրանուշը կպատմի ուսումնամարզական հավաքի մասին։ Բարև ձեզ, նախ բոլորի շնորհավորում եմ այս ձեռքբերումով, որովհետև ինքներս են գիտակցում Թուրքիայում բարձրացրել Հայաստանի Հանրապետության դրոշը, դա յուրաքանչյուր Հայաստանցու համար մեծ պատիվ է։
Պաստորեն միջազգային ուշույի ֆեդերացիայի որոշման բոլոր որ ծերտ համագործակցում է, չգիտես ինչու Թուրքիայի ֆեդերացիա հետ, որտեղ նրանք թվով երրորդ խոշոր մրցաշարն են անցկացնում իրենց մոտ, երկու աշխարհի առաջնություն եւ մեկ մեծ ասակների միսը պատանիների եւ Եվրոպայի առաջնությունն են անցկացրել երեք այս վերջի տարիներում խոշոր մրցաշարը իրենց մոտ փոփոխություն տեղի ունեցավ եւ մրցումները աշնանից տեղափոխվեցին Գարնան դեպի Գալու այսինքն մենք չունեցանք ժամանակ որպեսզի նորմալ նախապատրաստվենք եւ ստիպված էինք հավաքականը ընտրել թեստային մենամարտերի միջոցով որը որ ավելնոր լարվածություն ստեղծեց այսինքն ասես ասած պրակտիկան ավելի քիչ էր ինչ որ մենք ակնկալում էինք եւ նախատեսում էինք որ պետք է ունենանք պատշաճ ներկայանալու աշնանակայանալիք մրցումների եւ չնայած դրան պարտասու հաջողվեց ուսումնամազական դավանքները նորմալ անցկացնել եւ արդյունքը ինքերը տեղտեղում ուսումնական մազակները ինչպես նշեցին գործընկեր Իլյան Չոբանյանը անցկացվեց Նիկոլոսյան Սիրանուշի եւ Հարապետյան հրայերի կողմից խոսքը փոխանցեն որպեսի նրանք երկու բառով ներկայացնեն թե ինչպես անցան ուսումնամազական հարավքները Գնացիկ ներկայացեք Սիրանուշ Նիկոլոսյան մանկապատանեկան հավաքականի գլխավոր մարզիչ մանկապատանեկան հավաքականի պարապմունքները անցկացվել Արմաշ գյուղում Արարատի մարզ Արմաշ գյուղում անցկացվել բարձր մակարդակով նորմալ պայմաններ են ըղել երեխեքի համար պատրաստվել ենք հնարավորինս լավ եւ փորձեցինք անել ինչ որ կարողացանք ուսումնամարզական երկրորդ ուսումնամարզական հավաքի տեղողությունը 12 օրը բավարար էր այո այս նախատեսը ավելին չունենք հնարավորություն ավելին չունենք որովհետեւ ժամանակը չբավարարեց մրցունների փոփոխման այդ մասին ասեմ այսպես հարց գնալուց առաջ մեկնելուց առաջ մենք եւս համոլի ասույս էինք հրավիրել եւ դուք հայտարարությամբ հանդես եք եկել եկեք կարճ հիշենք այն հայտարարությունը որ արել էիք նախքան գնալը եւ այսօր ասեք Հասկանում եմ, ինչ եմ ասում։ Մենք ակնկալում ենք, որ Թուրքիայում մեր մասնակցությունը կարող է լինել քաղաքականացված եւ փաստացի չսխալվեցինք։ Հայտարարությունը կապված էր նախ եւ առաջ դրա հետ եւ երկրորդը նաեւ որ մենք փորձ ունենք, որ Թուրքիայում ինչպես կանոն Հայաստանի դեմ գործադրվում են աննախադեպ մրցավորական ճնշումներ։ Եվ ուստի մեզ հարկավոր էր նախապես այս լրատվական միջոցների ձեր ուրեմն շնորհիվ այս անհանգստությունը բարձրաձայնել արդեն ամբողջ միջազգային լրատվական դաշտում ինչպես նաև մեզ հետ մենք արդեն փորձի համաձայն նաև հրավիրել էինք հանրային հեռուստաընկերության վերագրողին որը մեզ հետ էր ամբողջ այդ մրցումների ընթացքում եւ փառք Աստծո մենք քաղաքականացման ուրեմն ճանապարից չխուսափեցինք, բայց մրցավարական խոչընդոտները կարելի ասել շատ մեղմ էին։ Կարելի ասել, որ մենք որքան դիտողություն ունենք կամ համաձայնություն ունենք մրցավարներին, նույնքան նաև դժգոհություն ունենք մեր մարզիկների հանդեպ։ Իսկ մենք նույն նժարի վրա ենք գնում այդ ուրեմն մեղավորությունները։ Ուրեմն, ինչպես ասեց Ռուստամ Ալավերդյանը, այս ժամկետի տեղափոխումը մենք հունվարին ստացանք տեղեկությունը, որ Աշունից տեղափոխվել է Գառ, մարտ ամսին։ Ինչ է շեշտում այդ տեղափոխումը, դա ինչ դեր է խաղում։ Դա մեծ դեր է խաղում, որովհետև տեսեք, մենք բաց նաև ֆինանսական։ Ուրեմն տեսեք, մենք նախ եւ առաջ չունեցանք նախապատրաստման բավարար ժամանակ թիմի համար։ Մենք չունեցանք Հայաստանի առաջնություն, մենք չունեցանք այլ մրցաշարեր, որի արդյունքում կձևավորեն գոնե նախնական թիմը։ Մենք ստիպված եղանք թիմը ձևավորել տեստային մենամարտերով։ Մենք ճիշտ ընտրություն կատարեցինք, բայց մեր տղաները փաստացի չունեցան մրցումային պրակտիկա, այսինքն բազմազան մրցակիցների պարագայում չձևավորվեց իրանց անհրաժեշտ մրցումային պրակտիկան, որը տար անհրաժեշտ փորձառություն մասնակցելու աշխարհի առաջնությանը։ Իդեպ աշխարհի առաջնությանը երիտասարդների մենք մասնակցում ենք առաջի անգամ։
դուք գիտեք, որ մենք բոյկոտում ենք Եվրոպա առաջնությունները եւ այս տարի Եվրոպա առաջնության փոխարեն գնացինք աշխարհի երիտասարդների առաջնության։ Ինչու է բոյկոտում։ Նույն խնդիրը մենք արդեն անդրադարձել ենք ձեզ մոտ միամլու ասուլիս անցկացրել ենք այդ կապակցությամբ բացահայտ Հայաստանի Հանրապետության դեմ ուրեմն կիրառված մրցավարական խարդախություններ բոլոր մասնակիցների հանդեպ։ Եվ մենք բոյկոտում ենք այն կտրվածքով, որ մրցումների գլխավոր մրցավար Ալեքսանդր Ռադունցևը, որը ներկայացնում է եւ Գերմանիան եւ Ղազախստանը, շատ տարօրինակ տարբերակ է, այլևս չպետք է լինի մրցումների գլխավոր մրցավար։ Եվ մենք այնքան ժամանակ չենք մասնակցել Եվրոպայի առաջնություններին, քանի նշանակվում է։ Այո, Ռադունցև, Ալեքսանդր Ռադունցև։ Իսկ հիմա դուք Թուրքիա մագնեցին, ձեր մտավախությունները տեղին էին, թե տեղին չէին, եւ մի քիչ պատմեք արդեն այս ամսվա մասին։ Դե, ասեմ այսպես, մասնակից երկիրների քանակը 56-ն էին, սա բարձր ցուցանիշ է երիտասարդական առաջնությունների համար, ներկայացված են բոլոր մայր ցամաքները և ամենակարևորը աշխարհի ուժեղագույն թիմերը։ Երկու օր մեքենայով ընթացել ենք, որպեսզի հասնենք մրցավայր, մրցավայր կարողացել ենք հասնել ժամկետից բավական շուտ, այսինքն մրցումները սկսվել են ամսի 14-ին, մենք եղել ենք արդեն ամսի 11-ին, պատճառը նաև, որ թվում կային նաև երկու մրցավար, Սանդայով և վարժահամալիրային ուղղությունով, և օրենքը պահանջում է, որ իրանք մրցումներից երկու օր առաջ մասնակցեն ռեֆրեշ կուրսերին։ Մրցավարները միջազգային կարգի բարձրակարգ մրցավարներ են, ամբողջ մրցումների ժամանակ մասնակցել են մրցավարությանը, և նաև սա հնարավորություն տվեց, որ ադապտացիոն ժամանակապատվածը ավելի մեղմ անցնի մեզ համար։ Պետք է ասել, որ հյուրանոցային պայմանները և սնունդը ի տարբերություն նախորդ բավական լավ էր կազմակերպված, այստեղ մենք որևիցե դժգոհություն չունենք։ Թիմը ներկայացել էր 8 մարզիկով, 4-ը ներկայացնում էին Սանդան, 48, 52, 56 և 70 քաշային կարգերում, իսկ վարժահամալիրայինը 4 մասնակիցով, որոնք ներկայացնում էին հարավային և հյուսիսային բռունց կոչերը։ Ունենք երկու մրցավար, ներկային 3 մարզիչներ, 2-ը Սանդան, 1-ը վարժահամալիրային համակարգում, մենք նաև հրավիրել ենք, ինչպես ասացի, Հանրային հեռուստակերպության լրագրողին, Մենուա Մեհրաբյանը մեզ հետ եղել ամբողջ մրցումների ընթացքում, և նաև մենք ունենք թուրքերենից թարգմանիչ, շատ փորձ ցուցաբերել, որ այդ երկրում հնարավոր չի այլ ձևի շփվելու և որևիցե խնդիրներ լուծելու։ Գալուն պես, ինչպես պարտաճանաչ, իսկ մենք ամենտեղ ներկայանում ենք և բոլորը ամբողջ աշխարհում Հայաստանի Հանրապետության ավանդական ուշի ֆեդերացիան ճանաչում են որպես շատ պարտաճանաչ և կազմակերպված ֆեդերացիա, մենք փորձեցինք լուծել մեր թիմի ակրեդիտացիայի խնդիրները և ֆինանսային խնդիրները։ Սա հենց պարունակում է վճարումներ մասնակցության համար, հյուրանոցի համար, սնունդի համար, սա ենթադրում է հանձնել իպա ֆեդերացիայի բժշկական փաստաթղթերը և այլ ուրեմն փաստաթղթերը։ Ուրեմն ուղարկի գերբնական ջանքերի շնորհիվ մենք պատահականության սկզբունքով կթանք այն պատասխանատուներին, որոնց հետ պետք է այդ խնդիրները լուծենք։ Օրենքի համաձայն բոլոր հյուրանոցները, որտեղ որ կան մրցավարներ, մարզիչներ և մարզիկներ, պետք է լինի աշխատասենյակ աշխարհի առաջնության պաստառով և աշխարհի առաջնության վերաբերյալ գրագրություններով, լինեն ներկաներ, որոնք պատասխանատու են ամբողջ ինֆորմացիոն դաշտի համար։ Այդ մարդիկ կային, բայց ինչ որ մոտենում էր որևէ հարցով, ցույց էին տալիս իրանց բեյջերը, ասում են մենք տրանսլեյտերներ ենք, այսինքն թարգմանիչներ ենք, և այդ ձեր հարցերի ինֆորմացիաներին տեղյակ չենք, այսինքն մենք կազմակերպչական, հա, այն ամենայնիվ կթանք, հանձնեցինք մեր փաստաթղթերը, կատարեցինք վճարումները, պահանջեցինք մեր ակրեդիտացիոն քարտերը, բարձրացրեցին մի հատ հսկայական մեծ չափի տուփ, քրքրեցին այդ տուփը և մեր բեյջերը չկթան։ Սա արդեն երրորդ դեպքն է, որ
հենց Հայաստանի պատվիրակության հանդեպ լինում են նման կորուստներ։ Մեզ հավատացրեցին, որ երկու ժամ անց մեզ մեր բեջերը կլինեն պատրաստ։ Երկու ժամ հետո մեզ ասացին, որ դա կլինի լանչից հետո, հետո ասացին կլինի կամ երեկոյան, կամ մյուս օրը առավոտյան, եւ այդպես 5 օր։ 5 օր թիմը չի ունեցել բեջեր, մենք ցանկացած տեղ մտնելու համար մտել ենք պայքարով, կռվով, իմ ձայնային հնարավորությունների, բարձր ձայնային հնարավորությունների շնորհիվ, թե մրցումային արենա, թե այլ հատվածներում, թե անգամ ճաշարան մտնելուց։ Ի վերջո 5 օր անց հետո ստացանք այդ բեջերը, այդ խնդիրը լուծվեց, սակայն այդ խնդիրները ուրեմն շարունակվեցին։ Մենք ամեն օր պայքարել ենք եւ նույն բարձրաձայն ղալմաղալների, կռիվների շնորհիվ հայտահայտել ենք հաջորդ օրվա ծրագրի ինֆորմացիա։ Այսինքն տեղեկատվությունը բացարձակապես չկար։ Ուրեմն կազմակերպիչը պարտավոր է ունենալ իր տրանսպորտային միջոցների, ուրեմն գրաֆիկը, որով բոլորը կարողանան կարգավորեն իրենց մրցավայր ներկայանալու հնարավորություններ ժամերի առումով։ Իսկ ար բացակայում է, անգամ մրցավարական անձնակազմը դեպք է եղել, որ ուշացել է մրցավայր տրանսպորտային միջոց չունենալու պատճառով։ Եվ չգիտես ինչի, մենք երբ որ պետք է մեր մրցավարները մասնակցեն այս ռեֆրեշ կուրսերին, երբ որ մենք ուզում ենք տեղեկատվություն ստանանք, երբ է սկսվում, որ դահլիճում, որտեղ, մենք դա այդպես էլ չկարողացանք ստանանք եւ ուղարկի հրանոցում զբոսնելու ընթացքում պատահականության սկզբունքով տեսանք, որ այնուամենայնիվ ռեֆրեշ կուրսեր անցնում են բոլոր մրցավարները ներկայ են բացի Հայաստանից։ Մենք անմիջապես բողոքեցինք, որտեղ այդ դեպքում մրցավարներին հանում են մրցավարության իրավունքների, զրկում են մրցավարության իրավունքներից։ Բողոքը անմիջապես ընդունվեց, մենք կարողացանք ապացուցել, որ ինֆորմացիայի հետևից գնացինք, որ կոնկրետ ներկայ են Թուրքիայի այդ աշխատակազմի թարգմանիչները, որոնց բազմաթիվ անգամ դիմել ենք, իրանք հաստատեցին, որ այո, դիմել ենք, հարցրել ենք, չեն կարացել պատասխանել։ Եվ հաջորդ ռեֆրեշ կուրսերին մեր մրցավարները մասնակցեցին, այսինքն ուզեցին, որ մեր մրցավարները զրկեն այդ հնարավորությունը, չկարողացան։ Եթե պարոն Չուբայան, մի հստակեցնող խոսք էս ճշտո։ Ընդհանրապես կազմակերպչական ներված, թե Հայաստանի հանդեպ շատ վատ վերաբերմունք էր։ Ես համարում եմ, որ դա ուղղված էր Հայաստանի դեմ, որտեղ ինչա նշանակում բոլոր մրցավարները գիտեն տեղը, վայրը, ժամը, մեր մրցավարները չեն իմանում, ինչա նշանակում, որ բոլորը կարողանում են ստանալ ինֆորմացիա հաջորդ օրվա տեղեկատվության ծրագրի հետ կապված, մենք այդ տեղեկատվությունը ստանում ենք հերոսական ջանքերի շնորհիվ, ինչ է նշանակում, որ չկա միայն Հայաստանի Հանրապետության թիմի բեջերը, և ինչ է նշանակում նաև մնացած բաները, որոնք ես հերթով ուզում եմ շարադրեմ։ Շատ վատ է, այո, 14-ից 17-ը ներառը, 14-ից 17-ը ներառը։ Շատ անհարմար և վատ ձև էր, ուրեմն նաև հյուրանոցների դասավորվածությունը մրցավայրի համար։ Հյուրանոցից մրցավայր հասնելու համար տրանսպորտային միջոցները լավագույն դեպքում հասնում են 1 ժամվա ընթացքում։ Հավատացնում եմ դա, արտարոց դեպքը նման բան չի եղել մինչև օրս, ամենա այդ երկարատև սենց տրանսպորտային երթևեկությունը հյուրանոցից մրցավայր եղել անցած տարի Մալազիայում կայացած աշխարհի առաջնությունը տևել է 20-25 րոպե։ 1 ժամ, նույնիսկ 1 ժամում նաև հետ էին գալիս, կամ չէին հասցնում և հոգնում էին, չէին հասցնում ժամանակին ճաշել, չէին հասցնում վերականգնվել։ Մրցումները անցկացվում էին 2 ժամանակահատվածով, առավոտյան մինչև կեսօր և կեսօրից մինչև երեկոյան։ Մենք ստիպված էինք երեխաներին պահել դահլիճում, կերակրել ինչ-որ անհասկանալի ինչ-որ կերակուրներով, որովհետև չէինք հասցնում բերել հյուրանոց, նորից հետ տանել մրցավայր։ Ծանրապես խոչընդոտ էր։ Մյուս խոչընդոտը, որ մեզ համար նույնպես անդրադարձավ խոշոր սկանդալային իրավիճակով, վարժահամալիրային ուրեմն Ուշուում մեր մարզիկը ցուցակով 3-րդն է, կարդում են մեր ազգանունը,
Դիսպլեյի վրա նշված է Հայաստանի դրոշը, անուն ազգանունը մասնակցի, գալիս է որ մասնակցի, մրցավորը թույլ չի տալիս, ասում է դու երկրորդը ես, դու 10-րդն ես, ցույց է տալիս, ասում է բայց տեսեք ես երկրորդն եմ, ասում է ես եմ ստեղ որոշում, դու 10-րդն ես, երբ որ գալիս է 10-րդի իրան մասնակցելու պահը, պարզվում է որ իրան չեն կանչում, մենք ասում ենք որ այս թույլատրությունը լուծել ապետ մեզ ասում են արդեն ուշա, մենք չենք կարող թույլ տալ Եվ երբ որ ես արդեն սկանդալ եմ բարձրացնում, բացառության կարգով այն ամենայնիվ թույլ են տալիս երեխան մասնակցի, հասկանում եք երեխայի հոգեբանական վիճակը, նախավարժան չարած, հուզված, խառնված իրար, արդեն սենց հոգեբանական շատ հիասթափված, ընկճված վիճակում դուրս է գալիս եւ արդյունքել բավական վատն է եւ բացի դրանից ուշանալու համար նաեւ մեկ միավոր մեր տղայի ուրեմն արդյունքից հանում է Մրցավարության ժամանակ եղան 3 շատ կոպիտ դեպքեր, որոնք մեզ չեն առնչվում, Չինաստանի, Ռուսաստանի մենամարտերի ժամանակ ակնհայտ հաղթանակ տարավ Ռուսաստանի ներկայացուցիչը եւ հաջորդ մենամարտը 15 րոպե ուշացումով սկսեց, որտեվ ամբողջ դալիճի երկրպագուներ պարզապես թույլ չէին տալիս հաջորդ մենամարտը սկսելու հարկում են իրենց դժգոհությունը եւ այնուամենայնիվ հաղթանակը շնորհեցին Չինաստանի ներկայացուցիչին Թուրքիա եւ Բրազիլիայի մենամարտում հաղթեց Թուրքիայի ներկայացումը համար շատ զարմանալի բաց որոշումը էլի Բրազիլիայի օգտին էր եւ փոխվեց Թուրքիա-Կորեայի մենամարտի արդյունքը որը օրենքի կոպիտ խախտում է Կորեայի հաղթանակը տվեցին Թուրքիային դա նախնական մենամարտերի ժամանակ էր որը օրենքների կոպիտ խախտում է մեր մրցումների ժամանակ մենք ունենք տեղեկատվություն, որ մյուս տարի ուշուն դառնում է այնուամենայնիվ օլիմպիական մարզաձև եւ որոշված են օլիմպիական քաշերը։ Դա 52, 60 եւ 70 քաշային կարգերն են։ 70 քաշային կարգը, որտեղ որ մենք հայտարարել ենք այդ օլիմպիական ուղեգիրը ձեռքի համար, Օտար օգոստոսին կայանալու են այդ նախնական օլիմպիական ցուցադրական մրցաշարը Չինաստանում։ Մեր տղան երկրորդ ռաունդում շատ կասկածելի տվեցին արդյունքը հակառակորդին, բայց ես իմ գործընկերները մեղադրում են մրցավորներին, ես մեղադրում եմ մեր մարզիկին, որովհետև ինքը շատ վատ անցկացրեց երկրորդ մենամարտի վերջին հատվածը, կորցրեց միավորներ, եթե այդ միավորները չկորցներ անհիմը ձևով, միգուցե մրցավորներին էլ չէին կարողանա կատարել այդ հնապահությունը։ Ինչեր ձևով։ Դա կանդրադառնա օլիմպիականին հայտարարելու։ Մենք չունենք մասնակից այս պահին այդ քաշային հայտարարված քաշային կարգին, բայց դա ոչինչ, դա վախենալու չի, մենք հետո կշտկենք։ Իսկ 48 կիլոգրամը չի հասնի 52-ին։ Կփորձենք, եթե տեսնենք։ Ես ուզնայի ուղի ավելի արագ անցնենք։ Ես եթե կարելի է վերջացնեմ, հա, շարունակությունը։ Եվ ոչ արդեն մենք ունեցանք հաղթող եւ եկավ պարգեւատրության ժամանակահատվածը կանխագուշակելով հետագա իրադարձությունները։ Ես մեր թարգմանիչին ուղարկել եմ ռադիո հանգույց, իսկ ֆեդերացիայի պատասխանատու քարտուղարին Լուսինե Այվազյանին, որ նաեւ մրցավորներ մեր, ուղարկել եմ դրոշակը, ուրեմն Ախելու ժամանակ։ Մենք ասում ենք, դրոշակները չեն գտնում, այլինչ մենք մեր օրենքին համաձայն եղեցիկ նոր կազմի մեջ երեք հատ նմուշը փոխանցել ենք եւ հիմնը CD-ի վրա գրված հանձնել ենք։ Մեր մարզիկները հնչկություն դրսևորեցին եւ իրանց անձնական ձեռքի տակ գտնված դրոշակը բերեցին հանձնեցին։ Մեր պատասխանատու քարտուղարը ասեց, որ դրոշակը ճիշտ կախվի։ Եվ այն պարագայում, երբ որ մեր թարգմանիչը մատով ցույց է տալիս ինտերնետում, որ սա է Հայաստանի Հանրապետության հիմնը եւ հնչում է Տաքի Եգիպտոսի ուրեմն հիմնը, ինձ համար արդեն ակնհայտ դիտավորություն է։ Մենք սպասեցինք, մեր դրոշը բարձացավ, հիմնը հնչեց, բարձացրեցինք համապատասխան աղմուկ, դրոշը պահանջեցի, որ նորից դրոշը իջեցնեն։ Եվ մեր դրոշը երկրորդ անգամ բարձրացավ, արդեն հայկական հիմնի ներքո, որովհետև մենք բողոքեցինք, մենք սպառնացինք պարզապես, որ կհրավիրենք այստեղ հիմնի, ուրեմն ժանդարմերիայի ներկայացուցիչներին, եւ կհամարենք, որ սա դիտավորությամբ կարելի է Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ամենակարևորը, որ
Ուրեմն Սարգիսը անցկացրեց վերջի օրը 2 մենամարտ։ Այդպես էր դասավորված ուրեմն ձևը։ Ուրեմն Կիսա Եզրափակիչը անցկացրեց առավոտը, Եզրափակիչը անցկացրեց երեկոյան։ Անմիջապես Եզրափակիչ մենամարտից, Կիսա Եզրափակիչ մենամարտից հետո արդեն երբ որ մենք նստել էինք տրանսպորտային միջոց, ուղարկում էինք արդեն հաճտելով, մի քանի 3-4 հոգի հայտնվեցին բղավելով, բան որ պահանջում են դոպինգ կոնտրոլ։ Մենք համաձայնեցինք, գրեցինք, ներկայացրեցինք դոպինգ կոնտրոլին, բայց նաև պահանջեցինք, որ հաջորդ ներկայացուցիչը, որը դուրս է եկել Եզրափակիչ, նույնպես հրավիրվի դոպինգ կոնտրոլին, որովհետև անհավասար պայմաններ են ստեղծվում, ընդամենը 3 ժամ հետո կայանալիք Եզրափակիչ մենամարտից առաջ։ Իրանք մեզ ասին, որ մեր օրենքով դա արվում է վիճակահանությունը, ասի հասկանում եմ, դուք վիճակահանություն եք անում, այդ դեպքում դա անցկացրեք մենամարտից հետո, Եզրափակիչ մենամարտը թողնել, հետո ստուգեք, ինչ ուզում եք արեք։ Կլինի դոպինգ կոնտրոլ, կզրկեք որ մեդալներից։ Բայց ինչ իրանք ունեք 3 ժամ առաջ, մենամարտից առաջ կանչել երեխային, ընդ որում ոչ իր հակառակորդին, որը այդ պահին 4 կիլոգրամ իրանից ծանր էր։ Ինչ կարողացանք հասնել արդյունքի, եւ որպեսզի մենք չունենանք խոչընդոտ, մենք Սարգիսին խնդրեցինք, որ ինքը հոգեպես ամրապնդվի եւ այդ դոպինգ կոնտրոլը անցնի։ Եվ ինձ թվում է, որ սա բարգացեց մեր մարզիկին, որ Իրանից շատ ավելի մեծ փորձ ունեցող, ավելի ծանրակաշ եւ այդ քաշային կարգով ֆավորիտ հանդիսացող Հնդկաստանի ներկայացուցիչը, որ ազգությամբ չինացի էր, եւ ընդ որում Հնդկաստանի ամբողջ թիմն էին չինացիներ, Սարգիսը կարողացավ հաղթել։ Առաջին ռաունդում հաղթեց, երկրորդ ռաունդում բացահայտ հաղթեց, տվեցին հակառակորդին։ Երրորդ ռաունդում ինչ որ վատ հաշվարկներ արեցին, տվեցին ոչ հոգի, ստացվեց 3 ռաունդի արդյունքը ոչ հոգի, բայց քանի որ քաշը ավելի թեթև էր մեր Սարգիսը, հաղթանակը ճանաչեց մեր Սարգիսին եւ մենք ունեցանք չեմպիոն։ Սա այն թվարկումներն են խոչընդոտների, որոնք կիրառվեց Հայաստանի հանդեպ։ Բայց այս պահին ես դժգոհ լինելով ընդհանուր մեր թիմի մասնակցությունից, որտեղ մենք ավելին էինք պատրաստ եւ ուզում էինք ավելի մեծ արդյունք ունենալու եւ կարող ենք, մեր ներուժը դրան հերիքում էր, ես հպարտանում եմ այս հաղթանակով, որովհետեւ այս խոչընդոտների, ճնշումների եւ խանգարիչ գործողությունների շնորհիվ հնչեց հայկական հիմնը եւ բարձացավ հայկական դրոշը, բայց չհնչեց Թուրքիայի հիմնը եւ չբարձացավ Թուրքիայի դրոշը։ Իսկ ինչ արեցին, արեցին իրենց դեմ, եւ ես գոհ եմ, շնորհակալ եմ Աստծուց, որը մեզ այդ ուժը տվեց եւ այդ հաղթանակը պարգևեց։ 8 մարզիկ, 2 մրցավար եւ 3 մարզիչ։ Մի քանի տեղեկատվական այսպես հարցեր եթե գրակողները վերջնեն։ Ուրեմն ով ինչպես ֆինանսավորվեց այս էր գնալու գալը եւ ուղիղ մնալու։ Սա բավական ծանր խնդիր էր մեզ համար ի սկզբանե, որովհետեւ գումարները նախատեսված աշխարհի առաջնության համար հաստատվել էր կառավարության կողմից աշնանը, եւ սպորտկոմիտեն փաստացի ֆինանսավորել մեր մրցումները չէր կարող, բայց սպորտի նախարարությունը բավական լուրջ ջանքեր գործադրեց եւ կարողացավ այնուամենայնիվ ֆեդերացիաների հետ համաձայնության գալով նրանց գումարների մի մասը մեզ հատկացնել, այսինքն գումարի ուղիղ կեսը մեզ այսպես այդ կարգով տրամադրեցին ընդշամարտի ֆեդերացիան եւ տեկվոնդոյի ֆեդերացիան, որին մենք ուղարկի խոնարհում ենք եւ մեր խորին շնորհակալություն ենք այդ մեր գործընկերների այսքան լավ վերաբերմունքի համար, եւ մենք փոխադրեցինք դա ոսկե մեդալով։ Մյուս գումարները մենք մեր մարզիչների, մարզիկների եւ տղաների շնորհիվ պարտքով հավաքագրել ենք, մինչեւ այդ մյուս գումարները կվերադարձեն ֆեդերացիային եւ մենք այդ գումարները կվերադարձենք։ Հաջորդ հարցը, քանի երկիր էր, ովքեր ընդհանրապես քանի ոսկե մեդալ եղավ այս առաջնության ժամանակ։ Մասնակցեցին, ես ինչպես ասացի, 56 երկրի, ներկայացված են բոլոր մայրցամաքները։ Սանգայում ոսկե մեդալների արժանացան 4 երկիր։ 4 մեդալ վաստակեց Չինաստանը, 4 մեդալ վաստակեց Պարսկաստանը, 2 մեդալ Ռուսաստանը եւ 1 մեդալ Հայաստանը։ Վարժահամալիրային հատվածում մեր լավագույն արդյունքը 17-րդ տեղն էր,
բայց մենք այսպես թե այնպես վարժային վարժահամալիրային ուշույում ոչ մի սպասելիք չունեինք, մենք առայժմ նոր զարգացման ընթացքի մեջ ենք, բավական հետ ենք շատ երկրներից, և կարծում եմ, որ ընթացքում կարողանանք նաև հաղթարել այս խոչընդոտը։ Ուրեմն մենք նախորդ անցած տարվա մեր լավագույն մարզիկներին հրավիրեցինք տեստային մենամարտներ։ Յուրաքանչյուր քաշային կարգում 3-ից 4 մարզիկներ։ Մենամարտներ կազմակերպելու շնորհիվ, ընդ որում կոնտակտային, լիարժեք մենամարտներ կազմակերպելու շնորհիվ սկսեցինք վատագույններին հերացնել այդ process-ից, ի վերջո թողեցինք նրանք, ովքեր եկան, ասեմ, որ երկու քաշային կարգում մենք բավական դժվարությամբ բավարացանք կողմնորոշվել, որից մեկը նաև Սարգսիսի քաշն էր, շատ հավասար մարզիկներ էին, և մենք ստիպված եղանք մինչև ուսումնամարզական հավաքի սկսվելը ռիսկի գնալով, վնասվածքներ ստանալու առումով, եւս 3 տեստային մենամարտեր անցկացնել այս քաշում, և եթե չեմ սխալվում 56-ում, չէ՞, 56 Արմանի և Ազատյան Հենրիկի։ Եվ 56 քաշային կարգում մենք եւս 3 մենամարտ ստիպված եղանք նշանակելու, մինչև որ ուղարկի չնչին լրացուցիչ չափանիշներով ընտրեցինք այդ երկու երեխաները։ Եվ փաստացի չսխալվեցինք։ Փաստացի մասնակին հայոց համեցեք դրա համար մամուլասուլիսը անսկացել ենք, որ բողոքը տեղ հասնի, որովհետև բավական 90-ականների դեռ սկզբում Թուրքիան անցկացել էր նման էլի մրցումները, և շատ վատ կազմակերպչական խնդիրների պատճառով մեծ բողոքներ էին առաջացել, և արգելել էին Թուրքիայի մրցումներ անցկացնել։ Սակայն 2010 թվական 11 թվականին այդտեղ նախագահ դարձավ բավական ունևոր Թուրքիայի ամենաուն մարդկանցից մեկը, Հոջաօղլու Էբուբեկիր անձնավորությունը, լավ անձնավորություն էր, ինքը կարողացավ համոզել, որ ինքը կարողանա այնքան ներդրումներ անել, որ կազմակերպչական խնդիրները չունենան խոչընդոտներ, և կազմակերպչական առումով 2010 թվականի Եվրոպայի առաջնությունը իրոք շատ բարձրակարգ էր, մեր դժգոհությունը ուղղակի բացահայտ կառավարական մասշտաբով Հայաստանի վերաճնշումներն էին, որովհետև դա այն տարին էր, և մենք սահմանը հատեցինք հենց այն պահին, երբ որ Միացյալ Նահանգների կոնգրեսում ճանաչեցին ցեղասպանության զորերի ուրեմն եղելությունը, հա, մենք դրանց էինք դժվում։ 2011 թվականին նույնպես աշխարհի առաջնության անցկացրած երբ որ անցկացավ Թուրքիայում, կազմակերպչական խնդիրները արդեն վատացած էին, որովհետև Հոջաօղլու Էբուբեկիրին սկսվեցին հակադրություններ Եվրոպայի Ֆեդերացիայի նախագահի հետ, ինքը նեղացավ, հեռացավ, նաև տարավ իր այդ ֆինանսական միջոցներ, այնտեղ առաջացան այն ֆինանսական սկանդալները, որի մասին մենք բարձրաձայնում ենք, այսինքն բացահայտվեց, որ Եվրոպայի պատասխանատու քարտուղային այն ամենից բաշարել էին 50,000 եվրոյով, որի մասին նաև տեղեկացավենը, կատարվեցին այլ նաև կոռուպցիոն գործոնների ներկայությամբ մրցավարական այլ գործողություններ, անհետև եղավ դադար, և անցկացեցին այս մրցումները։ Այս մրցումները կազմակերպչական առումով, բացի նրանից, որ Հայաստանի հանդեպ արտահայտված վատային, նաև արտահայտված վատային կազմակերպչական ընդհանուր խնդիրները։ Եվ մենք ուզում ենք բարձրաձայնենք, անգամ պահանջենք, եթե դա չստացվի, անգամ ուլտիմատիվ ձևով ներկայացնենք, որ այլևս Թուրքիայում անցկացրած միջոցառումները Հայաստանը պարզապես չի մասնակցի, եթե կշարունակվեն։ Ինչպես։ Ես կարծում եմ, որ դա իրաց համար բավական կլինի տակ, որովհետև
Փաստացի իրանք իսպայեն իրանք հեղինակությանը բավական լուրջ։ Բացի Հայաստանից ուրիշ երկրներ դրգողություններ հայտնում էին կարող։ Բոլոր, բոլոր թմերը, բոլոր թմերը միջազգային ֆեդերացիայի նախագահ մյուս պատասխանատուները Մրցարարական կոլեգիայի տեխնիկական խորհրդի նախագահը ոչ նույնպես ասացրանդը բոլորը դժգոհություն հայտնեցին կազմակերպչական խնդիրից։ Չէ, չէ, ամեն տարի չի անցկացվում։ 2010 թվականից մինչև 2014 թվականը երեք խոշոր միջոցառումներ անցավ Թուրքիայում սկսեցին։ Այդպես չի եղել։ Սեց ասեմ, երիտասարդների աշխարհի առաջնությունը, նայեք, Եվրոպայում անցկացրեցին իրանց ինֆրաստրուկտուրաները և կազմակերպչական հնարավորությունները պատրաստ են։ Իսկ դա լուրջ ծախսեր է։ Ծախսեր է ինվենտարի առումով, սպորտային գույքի առումով, ծախսեր են մենամարտային հարթակի վարժահամալիրային գորգի առումով, այսինքն բավական դա ծախսատար է։ Ծախսատարը նաև մրցավարական ինգրեդիենտների համար, այսինքն դա հատուկ համակարգչային համակարգ է, ծախսը այն առումով, որ տպագրական մեքենաներ ձեռբերելու եւ այլն, նաև ֆեդերացիան, որ այդ ամեն ինչը ունի, ցակացած պայն պատրաստ է արդեն առանց լրացուցիչ ծախսեր կազմակերպելու, միջոցառումներ։ Եվ երբ որ ասենք, թե կան երկրներ, որոնք վերցնում են պատասխանատվությունը անցկացնելու եւ չեն կարողանում անցկացնել, այդ դեպքում ման են գալիս այն երկիրը, որը կարող է այդ պահին վերցնել իր վրա եւ անցկացնել այդ մրցումները։ Այս աշխարհի առաջնությունը այդ կարգի հետևանք էր, որ երկրներից մեկը, որը վերցրեց իր վրա պատասխանատվությունը անցկացնել աշխարհի առաջնությունը, հրաժարվեց եւ Թուրքիան, քանի որ պատրաստ էր եւ այլևս ծախսանելու չուներ եւ միայն եկամուտ ուներ ստանալու, կանչապես համաձայնվեց եւ կազմակերպեց ամենամինիմալ ծախսերով, բավական sense, որովհետեւ ասենք թե հյուրանոցային ծախսերը 80 դոլար sense թանկ մենք երբեք չենք վճարել օրեկան ճարտարների համար։ Հիմա դիմել ենք, դիմում ենք եւ դրա համար էլ անցկացնում ենք, որ նաեւ դա նաեւ լրատվադաշտում արձագանքում է։ Ես ես հավաստիացնում եմ, որ ուրեմն այս աղմուկը Հայաստանում հասնում է աշխարհի բոլոր երկրներին։ Հաստատ հասնում է, որովհետեւ մենք երբ որ գնում ենք հաջորդ միջոցառումներին, դրա մասին լինում են հանդիպումներ, խոսակցություններ, արձագանքների մասին տպավորություններ, անգամ իմ հանդեպ հարուցել են այսպես ասած էթիկական վարույթ, սպառնալով, որ գործը կշարունակվի նաև Եվրոդատարանում, եթե ես չապացուցեմ, որ Թուրքիան եղել են կոռուպցիոն գործոններ, ես ապացուցել եմ եւ արդարացել եմ, եւ այդ գործընթացը դադարեցվել է։ Ձեր հարցին ավելի լարժիկ պատասխանելու համար ասեմ, որ օրինակի համար նայեք, աշխարհի առաջնությունները անցկացվել են հերթականությունը, հա, ուրեմն Չինաստան, Մալազիա, Միացյալ Նահանգներ, Իտալիա, Հոնկոնգ, Հայաստան, 6-րդը ես եմ անցկացել, իսկ մեր ֆեդերացիան անցկացել աշխարհի առաջնությունը, Մակաո, Վիետնամ, Չինաստան նորից, Կանադա, Բրազիլիա, եւ այսինքն Թուրքիա 2011 թվականին աշխարհագրությունը բազմազան է, հա։ Ուղղակի ֆեդերացիաները իրավունք ունեն միանգամից, մեզ մոտ 2 տարի միանգամ անցկացվում է աշխարհի առաջնությունը, 2 տարի միանգամ անցկացվում են Եվրոպայի։ Կենտ թվերին անցկացվում են աշխարհի առաջնությունները, զույգ թվերին Եվրոպայի առաջնությունները, հա։ Եվ ֆեդերացիան, եթե ինքը կարողանում է պատրաստել միանգամից եւ Եվրոպան մյուս տարի աշխարհը անցկացնել, միջազգային ֆեդերացիաները վստահում են այդ բանին, որովհետեւ Եվրոպայի առաջնությունում ձեռբերված փորձը եւ ստեղծված ինֆրաստրուկտուրան օժանդակում է աշխարհի առաջնությունը անցկացնելը։ Մենք կարող ենք եւս մեկ տենց փորձ ունենալ Ռուսաստանի Դաշնության պարագայում, որտեվ Ռուսաստանի Դաշնությունը կարողացավ հասնել նրան, որ միջազգային ֆեդերացիայի կոնգրեսում հաստատվել, որ 2004 թվականի Եվրոպայի առաջնությունը եւ
2005 թվականի աշխարհառաջնությունը անցկացվել Ռուսաստանում, Եվրոպան իրենք անցկացեցին, բայց աշխարհը անցկացնելուց հրաժարվեցին, որովհետև իրար հետևից եղան տերորիստական հարձակումներ Ռուսաստանում, եւ թմերի ուղարկի ընդվզեցին եւ իրանց անվտանգության առումով բողոք հայտնեցին, եւ միջազգային ֆեդերացիան հաստատեց այդ երևույթը եւ շտաբ կարգով աշխարհառաջնությունը փոխադրվեց Վիետնամ։ Այսինքն սա պրակտիկա կա։ Շաբարի, Սաքսին ու Սաքսին, այո, ես եմ ուզում Սաքսին, համեցի Սաքսին ու քիչ թողոսի հետ է դուցած, այ, դուք հարցն եք։ Շաբարի, Սաքիջան, ում հետ ես տրվել, չես տրվել, ում հետ ես մենամարտել, ու վեր ամենասաս հապելի դժվարը, ում ես դժվար հաղթելը, ինչ պատմում։ Մենամարտել անցել եմ Ղազախստան, Եմեն եւ դնալուն հնդի մարզիկների հետ։ Մեր ճակյան են միկրոֆոնները տեղափոխենք էստեղ։ Դինորից ասա, բացիպես։ Ձայնագրիչներն են, այնտեղ ձայնագրիչ կա։ Այն միկրոֆոնները հնդեցիք, շնորհակալություն, ռադիոթեքի դիսկով, շնորհակալություն։ Անցկացրել եմ 3 մենամարտ Ղազախստանի ներկայացուցիչի Եմեն եւ Հնդի գնալում էր։ Դժվարային, բոլորն էլ դժվարային։ Չոր ծրագիր ունեին իրենք, որ քեզ համար անծանոթ էր, թե ծանոթ էր ինչ որ իրենք անում էին։ Պարզապես ուժեղ էին։ Ասա։ Ծանոթ չէ ես նրանց։ Չէ, խաղի ծրագրին էսպես չակերտներով որ ասեմ։ Հա, ինձ հետաքրքիր է իրեն ինքը ոնց ընդունեց, արագ թե նորոշվեցի։ Ձեռագիրը այլ է, լինում է։ Այն է, բայց նորոշվեցի։ Կարողացա։ Ամենաբարձը ո՞րն էր քեզ համար։ Ո՞ր համար։ Ղազախստանից։ Ինչո՞վ էր բարձր։ Դե ավելի ուժեղ էր։ Այդ քաշային, որ 4 կիլոգրամ ավել է, դա էր։ Չէ, դա առաջին մենամարտն էր։ Իրոք դա այդ քաշային կարգում մեր ամենաուժեղ խաղակարապետն էր։ Մեզ համար ամենաանցանկալին։ Երբ որ ինքը հաղթեց, մենք արդեն ոգևորվել ենք, ճիշտ ասած։ Չէ, Ղազախստանից։ Ղազախստանցին առաջին խաղացանակն էր։ Ֆինալում էլի ծանոթ մարզիկ էր։ Օբյեկտիվ ասեմ ձեզ, հա, Սարգսի ինձների։ Օբյեկտիվ ասեմ, 3 մարզիկներն են եւ ավելի մեծ փորձառություն ունեին եւ իրանց ֆունկցիոնալ տեխնիկական պատրաստությունով ավելի լավ վիճակում են Սարգսը։ 3-ն էլ այս բանը Սարգսից ավելի ուժեղ են։ Պարզապես ես կարծում եմ, որ այդ արագ 3 մեր բարձված տղան վիճակը, այս ստեղծված խոչընդոտների վիճակը, այս անհավասարության պայմանները պարզապես Սարգսին բարգացրեցին։ Եվ հա, պապերի գեները անցավ եւ ինքը արեց իր ուժերից եւ հնարավորություններից ավելին։ Ինքը բոլոր մենամարտերը հաղթելա շատ ծանր։ Ասենք թե, ասենց ասեմ, հա, յուրաքանչյուր մրցավար իր գնահատականը տալիս է, դու տալիս ես, ասենք թե միայն անկյան հաղթանակ, այսինքն դու մրցավարի միավորները չեք տեսնում, հա։ Եվ ասենք թե, տեսեք, բոլոր հաղթած ռաունդներում ինքը հաղթելա եզրային մրցավորներ, այսինքն 5 մրցավորից 1 ձայնի առավելություն։ Այսինքն շատ հավասար մենամարտեր են եղել եւ դժվար կողմնորոշում, այսինքն չի եղել բացահայտ այսպես առավելությունով հաղթանակ։ Առաջին ռաունդը նման ձևով հաղթել, երկրորդ ռաունդը տարել, երրորդ մենամարտը, ֆինալային մենամարտը, ասեն առաջին ռաունդը հաղթեց, երկրորդ ռաունդը տվեցին հակառակորդին, երրորդ ռաունդը տվեցին ոչ ոքի։ Իսկեն երկու մրցավոր տվեցին Սևակին, երկու մրցավոր Կարմիրակին, մեկ մրցավոր տվեց ոչ ոքի։ 3 ռաունդի արդյունքը ոչ ոքի, քաշայինի շնորհիվ, ինքը քաշողը դիտել էր, հաղթանակը տվեցին իրեն։ Սա ուժով ասեմ, անմիջապես մարզիչի ուժը երասի ֆինալման որպես օրենքը ուժը պարապել։ Պարապել եմ մեր մոտ, անաշգիվում եմ սկսել պարապել, հետո մրցուններում արդյունք ցույց տալուց հետո հրավիրվել եմ Երևան, շարունակել եմ պարապել Երևանում, հետո անցել եմ արշավական աշխատանքի, ու այդպես հիմա զբաղվում եմ
այդ մարտարվեստով ունեմ շատ սաներ, լավ սաներ ունեմ Հայաստանի բազմակի չեմպիոններ, միջազգային առանց չափազանցության ուզում եմ հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն ամենաուժեղ թիմը հանդիսանում է Արմաշ գյուղի թիմը, այսինքն Սիանուշ Նիկողոսյանի թիմը։ Ինչ եմ ասում, որովհետև թիմը ներկայանում ասենք թիմը 30-35 մասնակիցով, ուրեմն տարբեր տարիքային խմբերով եւ բոլոր քաշային կարգերով, ուրեմն 30-ից առնվազն 25 ոսկե մեդալակիրներին մնացածը որևէ մեդալ անպայման տանում են եւ ոչ մի շարժ չի տալիս մուստավերի զարգը։ Որպեսի բոլոր տենա Հայաստանի դրոշը եւ հիմնը։ Ինչ։ Քեվտին ձյուջ էր տալիս մենամարտերի ժամանակ։ Մարզիկի ձայնը պետք է լինի սինխրոնի մեջ, էլի։ Այ Թուրքիայում հասկանալի է դրոշը եւ այլն, բայց քեզ համար սпасելի է որ հասկանալը։ Դու քեզ եք համիշի համարի, եթե իսկապես ինչ որ գործոնների վերումով պատահական մարտական չի։ Չէ, համարում որ չեմպիոն կլինեմ, բայց մեդալ ակնկալում եմ։ Իսկ խոստումնալից մարզիկներ ունենք էլի, այսպես դուք Ես ուզում եմ ասեմ, որ մենք ինչ ենք դժգում մեր արդյունքներից, որովհետև բոլոր այն մարզիկները, որոնք պարտվեցին, իրականում պարտվեցին իրենցից ավելի լավ հակառակորդներին։ Հաջորդ մենամարտներում նույնպես հակառակորդները, որոնք իրենցից քույլ էին, եւ մեդալ ակնկալիքը մենք նրանց պարագայում ավելի շատ ունենք, քան Սարգսիսի պարագայում։ Սարգսիսի հակառակորդները ավելի ուժեղ են եւ ավելի փորձառու։ Այսինքն պատահականություն է։ Դա պատահականություն չէ, դա էլ եմ ասում, նա մրցումային պրակտիկայի պակասն է։ Երկրորդը առաջի մեր մասնակցության փորձն էր աշխարհի առաջնությունը։ Իսկ հիմա այս հոգեբանական խնդիրները ճնշեցին 3-ին, բայց նրանց պարտվելու սինդրոմը աշխատեց նրա վրա, որ Սարգսիսի մոտ առաջանալ է։ Մի քիչ էլ հաջորդը ասելիս է սկսում, հաջորդ ձեր ծրագրերի, առաջիկա ծրագրերի մասին էլ ասեք ու ավարտենք։ Առաջիկա ծրագրերը նաև, որ ապրիլի 25-ից 27-ը մենք անցկացնում ենք Հայոց ցեղասպանության զույգի հիշատակին նվիրված 100-ամյա քառակ միջոցառումն է, միջազգային մրցաշարը։ Սպորտաշարությանը մենք պայմանավորվել ենք, որ մեր այս տարի բոլոր միջոցառումները, նաև այս ոսկե մեդալը մենք նվիրում ենք այդ երևույթին, իսկ 2015 թվականին մեր ֆեդերացիայի բոլոր միջոցառումները նվիրելու ենք Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի 100-ամյակի։ Այսինքն մենք 2 տարի անընդհատ փորձել ենք մեր ներդրումը անել այդ ողջարկությունը ամբողջ աշխարհում ճանաչելու դարձյալը։ Մենք ունենք մի փոքր սենց հույս, այսինքն Թուրքիայի մեջ կա մի ակումբ, որը քրդերի ակումբն է, եւ այդ քրդական ակումբը շատ հաճույք մասնակցում ծնունդներին եւ նախնական հայտ ներկայացնում, հույսով ենք, որ կներկայանա։ Եվ նույնիսկ հարցի եւս այն ամենամեծ քուզեի հնչեր, ինչպես են գնահատում, ինչպեսի վարկանիշ ունի մեր ուշուի այդ մարզաձևը աշխարհում, ասենք նա Ռուսաստանի թիմերը ինչպես են վերաբերում։ Եսպես ասեմ, եթե վարժը համալիրային ուշու կարելի ասել մենք վարկանիշ գրեթե չունենք, ապա Սանդայում ես վստահորեն ենք ձեզ կարող եմ ասել, որ Հայաստանը մտնում է աշխարհի լավագույն 5-ի մեջ։ 5-ի անկա։ Մենք առաջ ավելի բարձր ցուցանիշ ունենք։ Մենք առաջ կարային հաստատացնել մինչև 2001 թվականը, 3 թվականը անգամ, որ մտնում ենք 3-ի։ Ինչ է պետք որպեսզի նորից 3-ը կազմի, 3-ը։ Ինչ։ Ինչն է պակասում։ Մենք պակասում են ու ճիշտ է, սպորտ նախարարությունը ամեն ինչ անում է, որպեսզի օգնի մեզ եւ
մենք շատ շնորհակալ ենք ձեր նախորդին, բայց միևնույն է, իհարկե ֆինանսական միջոցին։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ։ Որովհետև այն թեմերը, որոնք հիմա մեզանից ուժեղացել են, ոչ միայն Թուրքիայի հավաքականի մասին, նրանք առաջ շատ թույլ էին մեր համար, չէ՞ 2003 թվականը։ Սա միայն փողերի շնորհիվ է, հրավիրել են Չինաստանից ուժեղագույն մարզիչներ, որ արդեն 7 տարի աշխատում են Հայաստանի հետ։ Իրանք մասնակցում են բոլոր տեսակի մրցումների եւ մրցաշարի աշխարհի տարբեր տեղերում, լիարժեք անցկացնում են 3 ուսումնամարզական հավաք եւ անցած տարի Մալազիայի աշխարհի առաջնությունը իրանց թիմը ներկայացրել է մրցումներից 20 օր առաջ։ Դա այն դեպքում, երբ որ մենք ներկայացել ենք, երկու ժամ հետո մասնակցել ենք քշերքի, մյուսները մասնակցել ենք մրցումներին, այսինքն ունեցել ենք ադապտացիոն ժամանակահատված 0։ Այսինքն մարզիկներ ունենք, մարտկային գործոնը մեզ մոտ դրական է, եւ մարզիկներ ունենք, եւ մարզիչներ ունենք, մի փոքր ֆինանսական միջոցների դեպքում մենք նորից կգրավենք առաջին երեխային, բարձրացնենք այս ցուցանիշները։ Շատ շնորհակալություն։ Ողջույն, հաջողություն ձեզ ցանկանում։ Գեցեք։